Այսօր մեզ մոտ FC 26 Team Challenge-ն է։ Ունենք բոլոր վարկանիշային ֆուտբոլիստներին, կան նաև անակնկալ ընտրված ֆուտբոլիստներ, եւ իմ հյուրի հետ հարվածների միջոցով ընտրելու ենք ֆուտբոլիստների ու ունենալու ենք ամեն մեկս մեր թիմը։ Իսկ դուք կոմենտներում որոշելու եք, թե ում թիմն է ուժեղ։ Իսկ ով է մեր հյուրը։ Հայաստանի ազգային հավաքականի նախկին կիսապաշտպան, 2007 թվականի Հայաստանի լավագույն ֆուտբոլիստ, Հայաստանի գավաթակիր, սուպեր գավաթակիր Լևոն Փաչաջան։ Armenien Levon Pashayan gör sitt andra mål. In hela vägen, här går skottet också, det sitter ju för Pashayan, bra läge för Pashayan. Pashayan med skott, skjuter i mål! För hemmalaget och alla AIK på läktarna 0-1. Armenien Levon Pashayan gör sitt Bonuslläge. Pashayan, han gör ett snyggt reducering. Լևոն ջան, դե նենց պետք է ընտրենք, որ բալանսավորված թիմ լինի, այսինքն պաշտպան համ լինի, բնականաբար դարպասապահ, կիսապաշտպան ու հարձակվող, էլի։ Հա, դե բնականաբար։ Սկզբից ում ես թիրախավորել։ Դժվար է ասել, բայց դե իմ սիրած ֆուտբոլիստը Մեսին է, հələ տեսնենք, հələ փորձեմ։ Մենք այսօր պայքարելու ենք իրար դեմ, որովհետև իմ սիրած ֆուտբոլիստն էլ է Մեսին։ Հա, վсё, դե դա։ Խփենք այսօր նոր տրիոնդա գնդակով։ Հա, հետաքրքիր կլինի։ Հələ տենանք։ Ահա։ Օ, Վան Դեյքին պաշտպան ունեցանք։ Ջարդեցինք։ Վան Դեյքին ցախինք։ Հեսա կեսն էլ տամ։ Այս վերջերս հենց սենց տեսք ունի Լիվերպուլի պաշտպանությունը։ Հա։ Թուլացել է։ 5 խաղ պարտվել են։ Սենց ցույց տանք, որ իրանք 5 խաղ Բարի գալուստ պարտվել են։ մեր թիմ։ Լևոն ջան, էսի սկիլով։ Давай։ Ոչ մեկի։ Էդի ավելի բարդ էր ճիշտն ասած, քան գտնելը։ Լավ, չթիթիզանանք։ Давай։ Մեսի։ Նույն տեղը։ Որ ուզենայի, սենց չէր ելնի, չէ՞։ Չէ, լրիվ նույն տեղը։ Լավ, էսի, գնաց։ Ահա։ Լամին Յամալ, վատ չի։ Տեսնենք։ Ովքեր են սիրում Լամին Յամալին, կոմենտներում գրեք։ Լևոն ջան, մի հատ հարց, ամենաուժեղ ֆուտբոլիստը ում դեմ խաղացել ես։ Ա, դե շատերին կարամ նշեմ, կոնկրետ այդ ժամանակահատվածի համար Ինիեստան էր, որ Ինիեստան։ լրիվ ֆանտաստիկայի ժանրից էր ինձ համար, չնայած Ափսոս, Ռոնալդոն, հա, Ռոնալդոն իհարկե նաև գեր աստղ էր այն ժամանակվա։ Աչքից քեզ բերեմ մեր թիմ։ Տանջեք։ Օրո։ Հայկ ֆրիսթայլ։ Լևոն ջան, ինձ կենտրոնական հարձակվող խաղացնես, էլի։ Տեսնենք, տեսնենք։ Վերջի մարզմանը կորոշենք դու որտեղ ես խաղում։ Կարող է պաշտպան խաղամ, չէ՞։ Հայկը իմ թիմից է, վсё, ամենակարևորը էս էր։ Հետևի պաշտպան եմ խաղալու։ Գնացինք, տեսնենք։ Այն հին հայկական բաներ կային, չէ՞։ Տենց ադատ կար, որ հարձակվողներից պաշտպան էին դնում, էլի, տանջում էին մեզ։ Հա, բաժրիչ բաներ։ Ուզում եմ մի հատ պաշտպանությունը հələ ուժեղացնեմ։ Բայց ում։ Մեսի։ Մեկա Մեսի։ Օրո! Ես։ Լավ պրծանք։ Մեսին չի ուզում, այն նախորդ չելենջի ժամանակ էլ Մեսին չեղավ։ Այսօր էլ չգիտեմ ինչի Շանս չունի ինքը Մեսիի հետ։ Լավ, հələ Մեսիի վրա չկենտրոնանանք։ Ռոդրի, ամենապատասխանատու ֆուտբոլիստներից։ Պաշտպանությանը մոտ խաղացող ունես։ Ռոդրի, Բալոն d'Or անցած տարվա։ Լուրջ թիմ է հավաքվում։ Շատ լուրջ։ Բայց ինքը ինձ դուր է գալիս, որ տենց շատ գովազդների հետևից չի ընկնում, պատասխանատու ֆուտբոլիստ է, դիսցիպլինան պահող ու ասում էին, սախ ավտոներով, Lamborghini-ով, բան, սենց խառը ավտոներով են գալիս աշխատանքի, իսկ ինքը գալիս էր հասարակ տաքսիով։ Բայց տաքսին խոսքի է Rolls Royce էր, չէ՞։ Այնտեղ տաքսին լավ թանկ բան է, ասեմ քեզ։ Հա, թիրախավորել ես։ Լավ, մի հատ ես էլ Մեսի փորձեմ ամեն դեպքում, քանի ասես ամեն երկրորդը, էլի։ Ուզվում է, էլի Մեսին։ Այսօր հաց չեմ կերել, ստիպված պետք է հենց հիմա ուտեմ։ Աշտարակատի նոր հատիկավոր կաթնաշորն է, թթվասերի հետ եմ խառնել ու իմ ամենասիրած նախաճաշն է, ուղղակի այսօր չեմ հասցրել։ Կա 1.5%-անոցը ու կա 7%-անոցը։ Ես ընտրում եմ 1.5-ը։ Էս էլ աշտարակի գնդակը, մի հատ կոմենտներում գրեք, ով ունի էս գնդակից, ում եմ տվել։ Միանգամից։ Բայց խի եմ ուրախանում, Հա, դուք եք դուք ես կոմենտներում։ Դե ուրեմն ես էլ Ռոնալդո։ Ովքեր են տեսել Քրիստիանո Ռոնալդոյի խփած գնդակը, որ պտտում է մատիս վրա։ Տեսել եք։ Մեսին շանս չուներ իմ թիմում չլինելու։ Ներող Հայկ ջան։ Հա, Լևոն ջան, Հետո կարաս տրանսֆեր առնես։ Հա։ Հա։ Բայց Այդքան թանկով չես ծախի։ Չէ, հիմա մեծ է։ Հիմա ռեյտինգը առաջ 96 էր, ես հիշում եմ։ Մեծությունը սպես Դե բան չէ, է։ դե։ Հələ պատկերացրեք, ասենք ես Ռոնալդոին չկարողանամ, բայց Լևոնը Մեսի Ռոնալդո ունենա, էլի։ Էդի Դե։ չգիտեմ։ Սաղդ կոմենտներում այդ թիմն եք որոշելու, որ ուժեղ է։ Գնաց Ռոնալդո։ Օ, Ամարյա։ Էսի ռանդոմ։ Ռաֆինյա, վատ չի։ Պաշտպան էի ուզում, բայց հարձակվողականը ուժեղացավ։ Ռաֆինյա։ Բայց սիրում եմ այս ֆուտբոլիստին։ Լավ տղա է։ Լևոնը որոշել է Ռոնալդոին էլ տանի։ Այ ջան, կներես, բայց պետքա տանենք լեգենդներին։ Լավ էլի, Լևոն ջան, ինչ թող։ Օրո! Հա, բայց Ռոնալդո Մեսի ռեյտինգները ընկած է, չէ՞։ Խնդրեմ։ Թե ոնց եմ իրանց երկուսին խաղացնելու, այդ է խնդիրը։ Դե տարբեր դիրքերի են։ Թիմումս կոնֆլիկտ լինի, թե ով է բանը 11 մետրանոց հարվածել։ Հա, էդ էլ կա։ Դժվար է երկու լեգենդ Հա։ թիմում։ Ժողովուրդ, ես ինչ թիմ եմ հավաքել, որ այս լեգենդար թիմին հաղթեմ։ Հələ մի հատ գերեք ում վերցնեմ։ Օй, Կպավ։ Ամարյա։ ով է։ Քվարացխելիա։ Քվարացխելիա։ Վատ չի, հարևան երկրից։ Հա։ Հաստատ արժի։ Հարևան երկրից ֆուտբոլիստ։ Բա, չունենանք։ Երկուսին վերցրեցինք, օրին որ պետք էր։ Հələ տենանք այս հարցականների տակ ով է լինում։ Փորձենք հələ։ Հարցականների տակ Հա, ավելի լուրջ հետաքրքիր բաներ կան, դեմքեր չէ՞։ ինձ թվում է կլինեն, չէ՞։ Լավ, հələ փորձենք այս Վինիսիուսի ու Դեմբելեի մեջտեղ հələ։ Ահա։ Ահա։ Օ։ Ա, մի քիչ վերև գնաց, բայց լավ։ Շատ լավն էր։ Հարցական, տեսնենք Լևոնի թիմում ով կհայտնվի։ Օր այսով է։ Չէ, վատ չի։ Ճանաչում ես, Լևոն ջան։ Չէ, ճիշտ ես։ Ներկայիս պահի ամենաթույլ խաղացողը։ Ահա, FIFA-ի ռեյտինգի ամենաթույլ խաղացողը։ Անունը Վանգ Յիվեի։ Նայում ես այս վիդեոն։ Պետք կգա վաղը Հա, մյուս բա ինչ։ զանգենք ապրանքա բան անդեր ուղարկել։ Ընդհանրապես ես տենց սկզբունք ունեմ, որ ես աշխատում եմ բոլոր խաղացողներին խաղացնել, անկախ նրանց Հա։ որակից։ Հենց որ երևի Կլավացնես իրան։ հա, Կբուժես։ վերջի մի քանի րոպեն, երբ որ ժամանակ է պետք ձգել, Հոգեբանորեն իրան կխաղացնես, Հա։ որ ուժեղանա։ Նաև Լևոնը բոլորին ասենք, որ անցկացնում է անհատական մարզումներ, Այո, այո։ չէ՞։ Լևոն Այո։ ջան։ Ստեղ Հայաստանում տարվա մեջ մի քանի անգամ գալիս ենք անհատական մարզումներ ենք անցկացնում, այնպես որ ապագայում եթե լինի, խնդրեմ, հրավիրում եմ ցանկացողներին։ Մանրամասների համար էջը Էջում, կթողնենք հա, Instagram-ում, ներքևում, խնդրեմ։ Լևոն Փաչաջանի, կարակ կրեք, հենց որ լավ Շնորհակալ եմ։ պարապմունքներ կսպասվի։ Կատուներն էլ են ուզում մասնակցեն չելենջին։ Եկեք։ Չեղավ։ Սեինթովին էին հարցնում։ Ժողովուրդ, եկեք մի հատ պաշտպանական մեխանիզմ ունենանք, հետո նոր անցնենք։ Ում ենք խփում։ Դիաս ունես, բան, Ռուդիգեր ունես։ Լավ, Ռուբեն Դիաս։ Որը լավ էլի։ Ռուբեն Դիաս։ Դոնարումա։ Դոնարումա։ Դարպասապահ։ Դե դարպասապահ պետք է, պայման։ Անպայման։ Հեսա երկրորդ դարպասապահին եմ վերցնելու, տեսեք։ Առանց դարպասապահ ես թողում թիմը։ Հետա չինացուն կկանգնացնեմ ես։ Դոնարումային ունենք, հեսա Կուրտուային ենք վերցնելու։ Ես շտապ եմ դարպասապահ վերցնեմ։ Թե չէ։ Լավ չի լինի մեր վիճակը։ Չէ, դու բավականին ուժեղ թիմ ունես։ Էսի գոլֆ է, Կուրտուա, Լևոն ոտով գոլֆ է, հա։ Անպայման։ Օ, Լևանդովսկի։ Եվս մի հարձակվող։ Չէ, թիմս հարձակվողական բան դառավ։ Ինձ հետևորդները նմանացնում են Լևանդովսկուն։ Լևանդովսկին։ Հիմա ինձ ես խաղացնելու կենտրոնական թե Լևային։ Չէ, դե քեզ, քեզ, ոչ, մենք մերոնցով, չէ։ Այա վարի։ ԽЦԲ-ն պետք է աշխատի, չէ, մերոնց։ Նենց որ գնացինք։ ԽЦԲ-ն ֆուտբոլում կա։ Խնամի ծանոթ բարեկամ։ Սա դարպասապահին եմ վերցնելու երկրորդ։ Հա, Լևոն ջան, բանին երևի։ Բելինգեմին։ Գնացինք։ Ուրում։ Պաշտպանությունը ուժեղացրինք Պեդրի։ Մի խոսքով համարյա թե շանս չունեմ, էլի։ Եթե իրանց չերիտասարդացնենք։ Լավ, չէ, ես գնամ իմ դարպասապահի հետևից, թե չէ լուրջ խնդիրներ կունենանք։ Լևոն ջան, այն ձախ կողմն էլ լավ։ Դարպասապահ ունեցանք։ Դարպասապահին էի ուզում հանեի։ Էսի շատ կարևոր ձեռքբերում է թիմի բալանսավորման համար։ Ինչպես ֆուտբոլում ասում են, դարպասապահը թիմի կեսն է։ Շատ ուժեղ դարպասապահ ունեցանք։ Ես աշխատելու եմ հիմա իմ հակառակորդ թիմի համար, սենց ոնց կլինի։ Բրավո։ Պաշտպան։ Ռուբեն Դիաս։ Եվս մեկ պաշտպան։ Դժվար է լինելու իմ համար։ Վայ։ Օ, ով աստ է, ես չեմ տենում։ Հարցականներն են։ Օ, Էլ չինացի մարդ չկա, չէ՞։ Բանում, թիմում։ Տեսնենք, ես չգիտեմ։ Չէ, ես ազգության հետ խնդիր չունեմ, ուղղակի զուտ տնես չլինի որ։ Չինացի, բայց չինացի ուժեղ չկա, չէ՞։ Ես չեմ հիշում համենայն դեպս։ Ես Ճապոնիայից եմ հիշում, կյաժ մազերով։ Հոնդա ունեին։ Հոնդա, Հոնդա։ Հոնդային ես հիշեցի։ Լևոն ջան, ամենասիրած ֆուտբոլիստն է։ Օհո։ Ու ինձ թվում է շատերի։ Ա, всё։ Էդսոն Արանտես դե Նասիմենտո։ Այո։ Ես հաստատ չխաղացի Լևոնի թիմում։ Ֆրիսթայլը ինձ չի փրկելու թիմում։ Ահա։ Էլի պաշտպան։ Արնոլդ։ Ալեքսանդր Արնոլդ, պաշտպանությունը вообще ուժեղացավ։ Արնոլդի տրյուկը հիշում եք, Բարսայի դեմ խաղն էր, որ խաբեց էլի բոլորին։ Շուստրին։ Ջարդ ու փշուր որ անեմ, ոչինչ, չէ։ Սիրուններից։ Գնաց էսի, օրո Հալանդն էր։ Օ, Կեին, էլի հարձակվող։ Էլի հարձակվող։ Չգիտեմ, կարանք բան անենք, փոխանակում անենք։ Մի հարձակվող տամ ինձ երկու հատ, մի հատ կիսապաշտպան կամ մի հատ պաշտպան տաս։ Այդ կախված է թե Ռոնալդոին ու Մեսին տրանսֆերի կհանես, թե չէ։ Ուղղակի բարդ հարց է։ Անգին են իրանք։ Էսի Ջաբուլանիով ենք փորձում, knuckleball։ Լևոն ջան, ձեր ժամանակ եղել է, չէ՞, այս գնդակը խաղացել ես դու։ Հա, էսի ոնց որ որ ասացի, լրիվ գալային է հեշացնում, ովքեր որ երկար ժամանակ ֆուտբոլում են, կիմանան ինչի նկատի ունեմ։ Լրիվ այդ գնդակի մոտիվները վա շատ անկանխատեսելի ու անորոշ ինչ-որ ընթացք ունի։ Գալան էլ է, բան, ուղղություն Շատ ծանր էր, ահա որ բարդ էր, որ խփում էի ոտը ցավում էր, ասենք, լավ հիշում եմ, էլի ունես ձեն ուներ ինքը յուրահատուկ, բարդ է իրականում։ Էսի knuckleball, ինչ եղավ եղավ։ Crossbar challenge։ Լը ոնց է այցում, էլի ասենք, Հա, ուղղություն է։ Աննորմալ բան ունի։ Հակիմի։ Հայկը իրան հույս է տալի։ Knuckleball-ը ժողովուրդ ախր է։ Ա, Դե Բրյունե։ Կիսապաշտպանություն։ Էլի։ Քևին Դե Բրոյն։ Բայց մեկին նմանացնում եմ իրան, չգիտեմ ում։ Դե Բրյունե։ Ում, ում։ Ա, Քևին Դե Բրոյնին է նման։ Քեզ պաշտպան է պետք։ Էս մեջ, հա, ճիշտ է ասում։ Կարվախալ, Կարվախալը կա, Հակիմի կա, Ռուդիգերը կա, Վալվերդեն, Ալիստե։ Օ, դե Ջահել Դեմբելեին կոնկրետ կիսինգ։ Լեգենդների թիմում մի հատ գոնե Բալոն d'Or էլի։ Հա։ Այս տարի արդարացրեց Դեմբելեն։ Մի հատ ունեցանք այս վերջի երկու տարվա, մի հատ քեզ, մի հատ ինձ։ Գլուխը կիսինգ, բա այստեղ էլի։ Հա, ոչինչ։ Էսի նայեք ինչ եմ անում։ Վերջացավ։ Այ։ Վալվերդե։ Ես է կիսապաշտպանական թիմ ունեմ։ Դե այնտեղ օրինակ քո համար ավելի հեշտ է բանը բալանսավորել, իրանցից մի քանիսը հանգիստ կարան պաշտպան։ Չէ, հա։ Վալվերդեին միշտ համեմատում եմ Քրոսի հետ, չգիտեմ, մի տեսակ նման է, չէ՞ խաղերը։ Հա, կարելի ասել։ Այնտեղ էլի նշան ունի, դեպ։ Հա, էս ինչ նշան է։ Ուշ է հոգնում։ Հա, բատարեյկա։ Հեսա այնքան վազացնենք։ Հա, բանն է։ Հեսա այնց վազացնեմ։ Հա, չէ։ Ֆինտով։ Հա։ Ահա։ Սակա, կապա։ Սուպեր հարձակվողական թիմ եղավ։ Էլի վինգեր Սակա, վինգեր, այո։ Էլի կրոսբար։ Շտանգիստ եմ, շտանգիստ։ Կարվախալ։ Էլի պաշտպանություն։ Պաշտպան, այո, այո, անցած չելենջին էլ եմ Կարվախալ ընտրել ու չեմ փոշմանում։ Գնամ Ռուդիգերի հետ։ Պաշտպան։ Հա։ Նպատակը պաշտպան։ Պետք է, պետք։ Հարցական։ Սա հարցականները ես, հա, փաստորեն վերցրի։ Լևոն ջան։ Ես քեզ հաստատ պաշտպան պետք է ծախեմ, որ դու ինձ լիքը ուժեղ ֆուտբոլիստներ։ Այ ոչ, ող ջան, ավելի հարձակվողական բան չի լինում, սենց ասեմ։ Բայց զամեն ես նստեցնելու թե Ոչ, իրան զամենան նստեցնեմ կռիվ կանի հետս Հա, հա։ Չունեի, չէ, ես հարձակվող, որը կենտրոնական չունե։ Գոլ խփող չունես, մենակ պաշտպանվելու ես, այն որ Ախպեր, դե խնդիր լավ։ ունենք։ Հալանդ։ Հալանդը չի ուզում գա քո թիմը։ Բրավո։ Առաջի ջարդված է։ Լավ է, կենտրոնական ունեցա։ Հոպ։ Հոպ։ Ես մեկ ասած տնեց Ռուդիգերին պետքա բերեմ։ Հենց որ գնացինք։ Ռուդիգեր ջան, արա, ինչ եղավ քեզի, արա, արիստե։ Տենց է, չէ, մի տեղ որ ուզում Հա, ես։ լրիվ, որ Ահա։ շատ կարևոր ձեռքբերում այսի։ Ռուդիգեր երկրորդ կենտրոնական պաշտպանը։ Մյուսը որն էր, Վան Դեյքը, չէ՞։ Հա, Վան Դեյք Ռուդիգեր լավ զույգ է։ Շատ։ Լևոն ջան, այնտեղ Բելինգեմը մենակ Ահա, փորձենք։ սպասում է։ Բելինգեմ ջան, նայում ենք քեզ։ Օրո, գնացինք։ Պալմեր։ Պալմեր։ Պալմերը ոնց որ են դպրոցական տարիք կա, 14-15։ Այն որ սենց շուտ են բոյոված է։ Քոլեջում բան են, ինչ են ասում։ Բաներ կան, չէ, բուլիներ կան որ։ Հա, հա, Պրոբլեմատիկ են ելնում։ պրոբլեմատիկ։ Բայց լավ ֆուտբոլիստ է։ Չէ, շատ լավ։ Լավ, քանի որ մի հատ պաշտպան մնաց ու էդի կարևոր ձեռքբերում կլինի, ինձ թվում է գնանք Հակիմի հետևից, որ վերջնական գոնե ինչ-որ չափով բալանսավորենք Հա, մեր հա, պաշտպանությունը։ էդի որ ելնի, Հա, թիմը շատ ուժեղ կլինի։ Օրո։ Օ, չէ, կարելի է ասել թիմս համարյա թե ուղեցինք։ Բելինգեմին է որ բերեմ, Հակիմին տարանք մեր թիմ, սենց լավ բալանսավորենք մեր բայց սուպեր ոնց որ հայ ելնի, հարձակվողը։ չէ՞ դեմքով։ Որ- Էս էլի տես դու չունեիր, որ չի Հա, որ օգնում։ չի հոգնում։ Հա, շատ ուժեղ է, կարևոր լավ։ բալանս է թիմում։ Ձախ, հա, բանով։ Օյ, բրավո։ Լավն էր, չէ՞։ Շատ։ Մենակ չասես չես նկարել։ Էլի կիսապաշտպանություն։ Չէ, աշկից կիսապաշտպան ենք ծախելու։ Բայց ես չեմ մոռացել, Լևոն ջան, Մեսիի պահը։ Հա, դա դե։ Կհիշվի դեռ երկար։ Վինիսիուսը կասի, բայց ինչի ես վերջում, էլի։ Հա։ Դե մի Վինիսիուս ջան, չբեռնեց, ինչ անենք։ Չէ, այն ոչ։ Բայց հիմի այդքան էլ լավ վիճակում չի, չէ՞, թե։ Դե էս կռվարար մարդ է, էլի, այն ոչ։ Հա։ Մեկ է Քիչ տեսար։ բնավորությունը, ֆուտբոլիստի բնավորությունը, ես ինչքան հասկացել եմ, Չէ, շատ նեյտրալ։ կարևոր է, շատ Սենց կարևոր։ պետք է լինի, էլի, հա։ Ինչքան հանգիստ համեստ, այնքան ավելի երկար ու լավ կարիերա։ Հաստատ։ Ինչքան լավ եք խաղում, այնքան ավելի մեծ է պատասխանատվությունը։ Այո։ Դիսցիպլինա։ Շատ շատ կարևոր է։ Լավ, հələ փորձենք Օդեգարդին բերենք, ինքն էլ է կենտրոնական կիսապաշտպան։ Հա։ Չնայած ես Արսենալ չեմ սիրում, բայց լավ, ոչինչ։ Թող լինի։ Բայց լավ գոլ էր։ Օ, Էլի կդրինք։ Կդրինք, բայց վերջն էր էլի։ Հա։ Ես էլ ուզած չուզած Վինիսիուսին պետք է ընտրեմ։ Հիմա հավաքում ենք, դնում ենք մեր թիմերը ու դուք կոմենտներում որոշում եք՝ իմ թիմն է ուժեղ, թե Լևոն Փաչաջանի։ Հիմա տեսնենք։ Եվ ովքեր ուզում են Լևոն Փաչաջանի ռեյտինգն էլ չափենք, շատ հետաքրքիր կլինի, կոմենտներում գրեք, որ այս հարցականները ամբողջովին լրացնենք։ Այս գեղեցիկ ֆուտբոլային քարտերի հարցում մեզ օգնել է Ինտերպրինտը։ Այն ամեն ինչը, ինչը վերաբերվում է տպագրությանը, կարող եք դիմել Ինտերպրինտին, ամեն հարցն էլ կլուծվի։